Դաշնակցության երիտասարդական և ուսանողական համաշխարհային կառույցի ներկայացուցիչները արդեն 11-րդ անգամ մեկտեղվում են հայրենիքում, իրենց համահայկական բանակումին։ Տասնամյակներ շարունակ Հայաստանի անկախությունից առաջ թեև եղել են նման հավաքներ, սակայն մասնակիցները հնարավորություն չեն ունեցել այն կազմակերպել հայրենիքում։ Դեռ ավելին, մի քանի տարի շարունակ ևս քաղաքական պատճառներով անկախ Հայաստանում բանակում կազմակերպելու դժվարություններ կային։ Այսօր արդեն շուրջ 10 երկրների ավելի քան 100 երիտասարդներ հավաքվել են հայրենիքում։ Մասնակիցներին ողջունում է ՀՅԴ բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանը։ Նա կարծիք է հայտնում, որ ավանդական դարձած բանակումները մի յուրահատուկ դպրոց են, որտեղ երիտասարդները կարողանում են ճանաչել հայկական իրականությունը, նաև ինտեգրվել այս միջավայրին։ Հիմնական նպատակը այն է, որ դուք կարողանաք մերվեք մեկ ընդանուր միավորի մեջ։ Իբրև առանձին միավորներ եկել եք այստեղ, բայց պետք է այստեղից հեռանաք իբրև մեկ ամբողջական միավոր։ Ցանկացածը պետք է կարողանաք ձեզ դաշնակցության անդամ լինելուց բացի նաև զգաք Հայաստանի Հանրապետության բանակի զինվոր։ Արևիկը համալսարանի ուսանողուհի է, ապագա ֆիզիկոս, եկել է Արտաշատից, նա արդեն մեկ անգամ մասնակցել է բանակումի, այս անգամ արդեն մասնակցում է համահայկականին։ Բանակումի ընթացքում մենք ծանոթանում ենք նոր ընկերների հետ, ձեռք ենք բերում զանազան տարբեր գիտելիքներ, որը ոչ դպրոցում են տալիս, ոչ էլ համալսարանում։ Այս անգամ տարբերությունը այն ալիներ, որ մենք սփյուռքահայերի հետ ենք լինելու, մենք ընկերներ կունենանք նաև դրսի երկրներից, կծանոթանանք ոչ միայն նոր ընկերների հետ, այլև այնտեղի խնդիրների հետ, կկիսվենք ընդհանուր մեր զգացողություններով։ Նոր ընկերներ ձեռք բերելուց ու տեսարժան վայրերը դիտելուց բացի, երիտասարդները դասախոսություններ են լսելու, հանդիպելու են քաղաքական գործիչների հետ, նաև ունենալու են քննարկումներ։ Լավ մտքեր փոխանցենք, մեր հարցերուն համար լուծումներ փոխանցենք, որովհետև միայն ասիգա է, լուծում է մեր խնդիրներուն։ Արդեն գրված է մեր սլոգաններուն, որ ամբողջական նվիրում պետք է ունենանք, որ հզոր հայրենիքա ունենանք։ Համահայկական բանակումների նպատակն էնա, որ մենք կարողանանք աշխարհասփյուռ մեր կառույցների երիտասարդներին ավակել Հայաստան, ոչ միայն իրենց տալ այդ հայապահպանման այդ գործոնը, որ Հայաստան գալով իրենք կարող են ձեռք բերել, այլև ճիշտ է, որ գոյություն ունի պետություն, Հայաստանն արդեն անկախ է, եւ ինչ խնդիրներ կան Հայաստանի մեջ, լավ կողմերը, վատ կողմերը։ Մեր հիմնական հարցն այն է, որ ունենանք այնպիսի Հայաստանի Հանրապետություն, որ կարողանա կազմակերպի և օգտագործի նպատակային օգտագործման մեջ տնի համահայկական կարողականությունը։ Պետք է հասկանանք, որ հայ ժողովրդի առանցքը Հայաստանի Հանրապետության մեջ է գտնվում, Հայաստանի Հանրապետությունն է։ Մեր հայրենիքի առանցքը այս պետականությունն է։ Սփյուռքահայ երիտասարդների համար սա Հայաստանն ու Արցախը ևս մեկ անգամ տեսնելու առիթ է։ Նրանք բանակումն անցկացնելու են Աղբերանում, շրջելու են Հայաստանի տարբեր մարզերում։ Վերջին 4 օրերը բանակումի մասնակիցները կանցկացնեն Շուշիում։ Սփյուռքահայ երիտասարդներից շատերը հույս ունեն, որ մի օր ետ չեն վերադառնա և հայրենիքում ապրելու ու աշխատելու հնարավորություն կունենան։ Ես կարծեմ, որ բոլոր սփյուռքահայերը վերջի վերջո Հայաստան պետք է հասնեն, որովհետև իրենց կամքով չէ, որ դուրս ելազեն։ Օսմանյան Գասյուշյան ադեն ցեղասպանության արդյունք է այդ մեկը, և մեր բնական վայրը իբրև հայեր, երբ որ գնտունինք, որ հայերենք, վերջի վերջո Հայաստանն է։ Մի ամբողջ շաբաթ երիտասարդները կանցկացնեն միասին, հետո կվերադառնան այն երկրներ, որտեղից եկել են, բայց կշարունակեն առաջնորդվել միասնական հայություն, ամբողջական նվիրում, հզոր հայրենիք նշանաբանով, որ այսօր գրում են իրենց շապիկների վրա։ Ռուզայն Գիշյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն Այսօր։